Ինչու են շատ խելացի մարդիկ ամբողջ կյանքները ապրում աղքատության մեջ։ Պատասխանը քեզ կզարմացնի։ Խնդիրը նրանց մտածելակերպի մեջ է։ Այդ մարդիկ երեք մեծ սխալ են անում։ Առաջին, նրանք կարծում են, թե հաջողությունը ուղիղ կախված է գիտելիքներից, բայց մոռանում են, որ վճռորոշը կոնկրետ գործողություններն են։ Կարելի է կարդալ հարյուրավոր գրքեր, բայց կարդացածը չկիրառելու դեպքում արդյունք չի լինի։ Երկրորդ, նրանք սիրում են բարդ խնդիրներ, բայց հաճախ ընտրում են աշխատանք, որը տալիս է գիտելիք, ոչ թե գումար։ Արդյունքում աշխատում են ավելի քիչ խելացի, բայց ֆինանսապես գրագետ մարդկանց համար։ Երրորդ, նրանք ցանկանում են ամեն ինչ կատարելության հասցնել, բայց դա խանգարում է իրենց սկսելու։ Մինչ այդ մարդիկ կազմում են կատարյալ ծրագրեր, ուրիշներն իրականացնում են իրենց միջին ծրագրերը և արդյունք ստանում։ Գիտելիքը բավարար չէ, եթե չես կարողանում դրանից արդյունք ստանալ։ Ունե՞ս այսպիսի ընկերներ։ Ուղարկիր նրանց այս տեսանյութը և միացիր 22 հազարից ավել թիմին՝ զարգանալով ամեն օր։